Ուկրաինական իրադարձությունների միջազգային արձագանքը, Հայաստանի արտաքին քաղաքական ռազմավարությունն ու պաշտոնական Երևանի դիվանագիտական այցեքարտը, Արցախի անկախության հանրաքվեի մերօրյա արտացոլանքը, ինքնորոշումների շքերթի եվրոպական կանխատեսումները, Ղրիմ Արցախ նմանություններ ու տարբերություններ, Առավոտյան փող, երեկոյան կալանավորի աթոռ կամ կաշառակեր գնդապետի ազատ անկումը, ռազմական ոստիկանության բացահայտումները. Այն գնդապետ $100 պակասը ֆիշտացած։ Ձկնաբուծության ոլորտի Սևանյան ռեսթարտը, բնապահպանական խնդրի բարձրակարգ լուծումն ու հայկական իշխանի փրկության հայտը, Հին հայերի քրիստոնեական խորհրդաբանության առեղծվածը, սողունների ու կենդանիների պատկերների թաքնված խորհուրդները, քրիստոնեական սիմվոլների գիտական վերծանումները, 65-ամյա կարոտ, Երևանյան էլեկտրատրանսպորտի մասին տրոլեյբուսի կին վարորդի սրտարուժ պատմությունը, տրանսպորտային դինոզավրի մեկ օրը, Վերացող մասնագիտության վերջին Մոհիկանը, 70-ականների Երևանի բաղնիքների հայտնի քիսաչու բարի հիշողությունները, Օճառի վարպետի վարպետ մերսումները, դիտեք մարտի 23-ին 20:00-ին ժամը Կիրակնորիայի երկրում։